նույնիսկ ամենաոխերիմ թշնամու հետ այդպես չեն վարվի։ Հարգելի բարեկամներ, Մոհամադ բին Ռաշիդ Ալ-Մակդումը անդրադարձել է Ալիևի կողմից սարքած այդ բուրակին։ Մասնավորապես նա ասել է. «Միայն հոգեկան հիվանդները կարող են իրենց նման բան թույլ տալ. Նորմալ մարդը չի կարող այդպես վարվել թեկուզ իր թշնամու հետ»։ Միջազգային հանրությանը կոչեմ անում, որպիսի լուծեն այդ հարցը։ Սա մարդկային ամենաստոր քայլերից մեկն է», ասել է Դուբայի շեյխ Մոհամադ բին Ռաշիդ Ալ-Մակդումը։ Ձին կարելի է փոխարինել կովով, բայց խոսքը մարդկային կյանքերի մասին է։ Հիմարություն է ասել երիները կվերադարձվեն ԵԱՏՄ անդամակցության դիմաց։ Առաջին վերադրականի զրուցակիցն է ռուսաստանցի քաղաքագետ Ստանիսլավ Տարասը։ Պարոն Տարասը, հայկական համացանցում ակտիվորեն քննարկվում է ռուսաստանցի քաղաքագետ Ալեքսանդր Դուգինի հայտարարությունները առ այն, թե Ռուսաստանը օգնեց Ադրբեջանին վերադարձնել Ղարաբաղը, և հիմա հերթը Բաքվինն է, անդամակցել ԵԱՏՄ-ին։ Ինչ հեռանկարներ կան Ադրբեջանի ԵԱՏՄ անդամակցության հետ կապված։ Այն, որ Մոսկվայի ու ԵԱՏՄ մյուս անդամների, այդ թվում Բելարուսի միջև բանակցություններ են գնում, ոչ ոքի համար գաղտնիք չէ։ Գիտեք նաև, որ Բելարուսի նախագահ Լուկաշենկոն օրերս Բաքվում էր և քննարկումներ են ընթանում։ Բանակցությունների մանրամասները հայտնի չեն, ինչ պայմաններում, երբ է հնարավոր անդամակցել ԵԱՏՄ-ին։ Ադրբեջանի անդամակցությունը ԵԱՏՄ-ին որոշակի նշանակություն կունենա Ադրբեջանի արտաքին քաղաքական կողմնորոշման իմաստով։ Դեպի Ռուսաստան ուղղվելու հետ կփոխվի նաև Ադրբեջան-Թուրքիա հարաբերությունների որակը։ Այդ հարաբերությունները բոլորովին այլ բնույթ կստանան։ Հայտնի է նաև, որ ԵԱՏՄ-ի անդամ է նաև Հայաստանը, և ըստ կանոնադրության Հայաստանը կարող է արգելակել Ադրբեջանի անդամակցությունը Եվրասիական տնտեսական միությանը։ Բայց հարցը այն է, ինչու անի։ Անցյալ տարվա նոյեմբերի 9-ի հայտարարությունը պատերազմը կանգնեցնելու հետ կապված գործում է, Փաշինյանը հայտարարում է, որ անհրաժեշտ է կոմունիկացիաների ապա շրջափակում։ Սա նշան է այն բանի, որ Հայաստանը կարող է տալ իր համաձայնությունը Ադրբեջանի ԵԱՏՄ անդամակցությանը։ Հիմա հարցը, ինչ մասնակցություն կունենա Ղարաբաղը։ Երևի թե հիմա քննարկվում են դրա մանրամասները, որոնք մեզ հայտնի չեն։ Ղարաբաղը դիտարկվում է որպես առանձին անկլավ, իր առանձին կարգավիճակով։ Ղարաբաղը կարող է լինել Հայաստանի կազմում անկախ պետության կարգավիճակով, ունենալ այնպիսի կարգավիճակ, ինչպիսին օրինակ Սան Մարինոն է։ Սա իմ անձնական կարծիքն է, բայց նմանատիպ հարցեր քննարկվում են։ Թե ինչ կլինի ու իրականում, պարզ կլինի այն բանից հետո, երբ քննարկումներ կընթանան Բաքվի և Երևանի միջև, ամենաբարձր մակարդակով։ Ես նկատի ունեմ Ալիև-Փաշինյան մակարդակը։ Ալիևի վերջին շրջանում պոզիտիվ հայտարարություններ է անում։ Հայտարարում է, որ անհրաժեշտ է խաղաղության համաձայնագրի ստորագրում, ակտիվանում է նաև Մինսկի խումբը, բայց դեռ չի փոխվել իր օրակարգը, աշխատում է այնպես, կարծես դեռ ոչինչ չի եղել։ Չնայած նրան առաջարկում են զբաղվել հումանիտար հարցերով, նա նաև առաջ է քաշում կարգավիճակի հարցը։ Տարբեր հարցեր են քննարկվում այժմ, բայց հստակ ասել, որ կողմերը կհանգեն այս կամ այն սցենարին, վաղաժամ է։ Հետաքրքիր է նաև այն մոտեցումը, որ ըստ Դուգինի Ռուսաստանը օգնել է Ադրբեջանին վերադարձնել Ղարաբաղը, և հիմա Ադրբեջանը պետք է փաստորեն պարտքերը փակի, անդամագրվելով ԵԱՏՄ-ին։ Ես կարող եմ ասել հետևյալը. ես չեմ ուզում գովաբանել Ռուսաստանին, բացի տարբերություն Արևմուտքի ու այլ երկրների, մեզ մոտ մամուլը շատ ժողովրդավար է։ Դուք կարող եք կարդալ ամենատարբեր հայտարարություններ, տարբեր կարծիքներ փորձագետների կողմից, քաղաքական գործիչների հայտարարություններ, բայց նրանք չեն ներկայացնում իշխանությունը։ Եթե ամենը նման հայտարարության հետ դիսկուրսի մեջ մտնենք, ապա ժամանակը չի երիկի։ Հնարավոր է Հայաստանը առաջ քաշի ռազմագերիների վերադարձի հարցը Ադրբեջանի ԵԱՏՄ անդամակցության դիմաց։ Ես մարդկայնորեն կարող եմ ասել, որ ռազմագերիների հարցը անձամբ իմ մեջ բազմաթիվ հարցեր է առաջացնում։ Եթե հայերը ասում են, որ Ադրբեջանում կան ռազմագերիներ, նշանակում է, որ նման ինֆորմացիա ունեն։ Իսկ ինչու է Ադրբեջանը
խաղաղության համաձայնագիր ստորագրելուց հետո պահում ռազմագերիներին։ Ինձ համար անհասկանալի է։ Ենթադրել, որ ռազմագերիների վերադարձը պետք է կապել Ադրբեջանի ԵԱՏՄ անդամակցության հետ հիմարություն է։ Կարելի է ձին փոխարինել կովով կամ ոչխարով, բայց հարցը մարդկային կյանքերի մասին է։ Մարդկայնորեն պետք է այդ մարդկանց տուն ուղարկել, փառք Աստծու, որ նրանք ողջ են մնացել։ Պատերազմյան առանցքային օրակարգային հարցերից մեկը, որը վերջին օրերին հատկապես զբաղեցնում է հանրային ուշադրությունը, հայկական բանակի ռեֆորմացիան է։ Նախընտրական շրջանի ծավալմանը զուգահեռ այդ թեման անշուշտ կդառնա քաղաքական օրակարգի ավելի ու ավելի տեսանելի և առաջնային հարցերից մեկը, հանրությանը պարզ լինելու համար, թե որ քաղաքական ուժն է, ինչպես է տեսնում հայկական բանակի ապագան։ Ապագան, բայց ոչ թե ընդհանուր և հռչակագրային, ռուս հայրենասիրական ձևակերպումների, այլ կոնկրետ հեռանկարների, մոդելների կառուցվածքային լուծումների տեսքով։ Այստեղ իհարկե մենք գործ ունենք մի շարք նոր հանգամանքների հետ, որոնցից առանցքայինը լոգդաժան պատերազմը ու դրա հետևանքով բանակի կորուստների վերականգնման խնդիրը չէ։ Հայկական բանակի ապագայի վերաբերյալ քննարկումները չեն կարող հաշվի չառնել կամ թերևս պարտավորեն հաշվի առնել մի հանգամանք։ Եթե նախորդ մոտ 3 տասնամյակում կամ ավելի քան 100 դարյա շրջանում մենք բանակ ենք կառուցում և պահում այն հաշվարկով կամ պատկերացումների այն հենքով, որ այդ բանակը պետք է պահի ռեգիոնալ անվտանգության սպառնալիք ադրբեջանական պետության զինուժին, ապա Արցախի դեմ 44-ժամյա պատերազմը մեզ ի ցույց դրեց, որ մեր բանակի խնդիրը ադրբեջանական զինուժ զսպելը չէ, այլ Թուրքիան։ Այլևս ակնառու է, որ ռեգիոնալ անվտանգության սպառնալիքը հայկական պետականության անվտանգային գլխավոր ռիսկի աղբյուրը Ադրբեջանը չէ, այլ Թուրքիան։ Հետևաբար, մենք այլևս պետք է բանակ կառուցենք, բանակի ռեֆորմացիա իրականացնենք, ոչ թե Ադրբեջանի, այլ Թուրքիայի հետ դիմակայության ռեժիմում։ Այսինքն, մեր բանակը կամ ի վիճակի է լինում դիմակայ և գլխավոր սպառնալիքին, Թուրքիային, կամ եթե մենք չենք կարողանում ապահովել այդպիսի բանակ, ապա կնշանակի, որ մեր բանակը, այսպես ասած, չեղացի հաշիվ է, այլ կերպ ասած, թուրքական թնդանոթի միս։ Սա է իրավիճակը և լուծումները պետք է լինեն կամ կարող են լինել միայն այդ իրավիճակից ելնելով, միայն այդ հենքից կարող է բխել հայկական բանակի ապագայի կառուցման արդյունավետությունը։